Դիտարկելով տեքստը որպես նշանային համակարգ, մենք տեղափոխվում ենք նշանագիտության տիրույթ։ Մի գիտակարգի, որը ոչ միայն մեծ ազդեցություն ունեցավ 20-րդ դարի հումանիտար մտքի վրա, այլև նորովի իմաստավորվեց արդեն ժամանակակից թվային աշխարհում։ Շատ հաճախ, ուրեմն, նշանագիտությունը անվանում են գիտությունների գիտություն, որովհետև ինչ ձևաչափում էլ դիտարկենք մենք տարբեր երևույթները, նշանագիտությունը թույլ է տալիս ընդլայնել տվյալ գիտակարգի սահմանները։ Իսկ օրինակ Ումբերտո Էկոյի աշխատություններով անցնում է այն միտքը, որ նշանագիտությունը ընդհանրապես ունիվերսալ մեթոդաբանություն է։ Եթե հիշենք, որ տեքստը դա նշանային համակարգով արտահայտված դրսևորվող երևույթ է, ապա պարզ կդառնա, թե ինչու է հենց նշանագիտությունը այդքան մեծ կարևորություն ներկայացնում տեքստի համար և ինչպես ասացի անցած անգամները, թույլ է տալիս հատել տարբեր գիտակարգերի միջև եղած սահմանները և միավորել այդ գիտակարգերի ջանքերը տեքստը ուսումնասիրելու հարցում։ Այսօրվա հաղորդումը անվանել եմ հաղորդակցության գաղտնիքները։ Եվ երևի արդեն վերնագիրը ցույց է տալիս, որ խոսելու եմ մշակութային կոդերի մասին։ Եվ ընդհանրապես ենթադրում եմ, որ իհարկե չեմ սահմանափակվի միայն մեկ հանդիպմամբ, որովհետև դա բավականին ծավալուն հարց է։ Իսկապես, երբ խոսում ենք կոդերի մասին, առաջին հերթին պատկերացնում ենք ինչ-որ գաղտնիություն, գաղտնի գործակալների շփում, գաղտնի ինչ-որ տեքստեր, որոնք ուրիշները չեն հասկանում, այն, ինչի մասին ես ուզում եմ խոսել, իսկապես որոշ նմանություն ունի այդ ամենի հետ, որովհետև ներկայացնում է իրենից, այո, որոշակի գաղտնիություն, այն առումով, որ դա առանձին խմբի, մշակութային խմբի ներքին պայմանավորվածության արդյունք է, որի դրսևորումը կարող է անհասկանալի լինել այլ խմբերի համար, ինչպես օրինակ Մորզեի այբուբենը անհասկանալի է այդ նշանները չիմացողների համար, կամ ցանկացած լեզու անհասկանալի է այդ լեզվին չտիրապետողների համար։ Այստեղ կարող է մի տրամաբանական հարց առաջանալ, վերջի վերջո լեզուն դա նշանային համակարգ է, թե մշակութային կոդ է։ Պետք է ասեմ, որ սա բավականին խճճված հարց է, որի շուրջը անվերջ վեճեր են ծավալվել, օրինական գիտնականներ, որոնք համարում են, որ դրանք հոմանիշներ են, իսկ կան գիտականներ, հետազոտողներ, որոնք ընդհանրապես ժխտում են այդ հնարավորությունը, մերժում են այդ հնարավորությունը։ Ճիշտ ասած, իմ նպատակը չէ այստեղ խորանալ այդ բազմաթիվ վեճերի մեջ, որտեղ չեմ կարծում, որ դա այն ձևաչափն է, որը թույլ կտա ուսումնասիրել բոլոր հնարավոր դիրքերը։ Բայց այնուամենայնիվ ուզում եմ իմ միտքը, իմ մոտեցումը հստակեցնել։ Ուրեմն ժամանակին բավականին անվանի ֆրանսիացի գիտնական Աբրահամ Մոլը, որի կարծիքը հետաքրքիր է կոնկրետ ինձ համար, որովհետև նա իր առաջին մասնագիտությամբ լինելով ֆիզիկոս, այնուհետև խորացել էր ուրեմն հումանիտար գիտելիքի հետ կապված խնդիրների մեջ և առաջիններից էր, ով ցույց էր տվել միջգիտակարգային հարաբերությունների և համագործակցության կարևորությունը և արդյունավետությունը։ Եվ ահա Աբրահամ Մոլը ասում էր, որ կոդը դա այն ամենն է, ինչ նշանների համակարգից վեր, այսինքն բացի նշանների համակարգից, նախապես հայտնի է ինչպես տեքստն ուղարկողին, այնպես էլ տեքստը ստացողին։ Պարզ է, որ սա կարելի ասել բոլոր տեսակի նշանային համակարգերի մասին, այդ թվում նաև լեզվական նշանային համակարգի մասին, սակայն ինչ վերաբերում է կոնկրետ լեզվական կոդին, ապա այս կապակցությամբ նույն Աբրահամ Մոլը ասում էր, որ այդ կոդը իրենից ներկայացնում է շարահյուսական, քերականական,
տրամաբանական, առողջ հայեցողության և ճշմարտացիության կանոնները, որոնց պարտադիր ձևով պետք է տիրապետի ինչպես տեքստ ուղարկողը, այնպես էլ տեքստը ստացողը։ Եվ դա նշանակում էր, որ արդյունավետ հաղորդակցությունը չի կարող գոյություն ունենալ առանց այս կանոնները իմանալու։ Եվ հենց սա է, որ կոչվում է կոդավորում։ Հիմա եթե փորձենք տալ հաղորդակցության առավել ընդհանրական, ընդհանրական սահմանումը, ապա կարելի է ասել, որ հաղորդակցությունը դա իմաստների փոխանակման, ստեղծման և վերաիմաստավորման գործընթաց է։ Ինչպես հուսով եմ դա երևաց մեր նախորդ հաղորդումներից, այն կարելի է բնութագրել որպես մի գործընթաց, որի ընթացքում անհրաժեշտ է պահպանել երեք կարևոր կետ, եթե կարելի է այսպես ասել։ Առաջինը, ինչ եմ հաղորդում, այսինքն իմաստային մակարդակը հաղորդման, երկրորդը ինչպես եմ հաղորդում, այսինքն հաղորդման ձևային մակարդակը, և երրորդը ում և ինչ նպատակով եմ հաղորդում, այսինքն հաղորդման պրագմատիկ նպատակը։ Ընդ որում այս երեք գործոնները պետք է անպայման համագործակցեն, եթե ուզում ենք, որ հաղորդակցությունը իսկապես արդյունավետ լինի։ Ինչ ենք անում մենք փաստորեն հաղորդումը տեքստ ուղարկելիս։ Մենք փաթեթավորում ենք ինֆորմացիան։ Ինչ է նշանակում փաթեթավորում ենք։ Որոշ իմաստով տեքստը կարելի է հակադրել լեզվին, ինչու, որովհետև ինչպես կարելի է հակադրել, ինչպես արտահայտվածը չարտահայտվածին, որովհետև լեզուն արտահայտված չի, լեզուն դրսևորվում է միայն խոսքի, միայն տեքստերի մեջ։ Հիմա, ինչ է տեղի ունենում այդ հաղորդակցություն կոչվող գործընթացում։ Երբ սուբյեկտի մոտ ցանկություն է առաջանում հաղորդակցվել, նա իր այդ անորոշ ամբողջից, որը նրա գիտակցության մեջ է և որը կոչվում է լեզու, ակտուալացնում է այն, ինչ այդ պահին նրան պետք է, ելնելով իր կոմունիկատիվ, իր հաղորդակցական նպատակներից։ Բայց դա դեռ քիչ է, դա դեռ միջ լեզվական փուլն է։ Որպեսզի այդ ամենը լեզվականացվի, նա պետք է տիրապետի որոշակի կանոնների, նա պետք է իմանա, թե ինչպես ձևակերպի այդ միտքը հենվելով տվյալ նշանային համակարգում գործող կանոններից, շարայուսական, իմաստային և այլն և այլն։ Հիմա նա ուղարկեց, և այդ ամբողջ գործընթացը կոչվում է կոդավորում։ Տեքստը ստացողի դեպքում տեղի ունենում ճիշտ հակառակը։ Ստացողը նախ և առաջ ստանում է արդեն լեզվականացված, արդեն կոդավորված տեքստը։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ նա պետք է իմանա ապա կոդավորման կանոնները։ Եթե նա գիտի այդ կանոնները և ապա կոդավորում է, նա ուղարկում է այդ ապա կոդավորվածը իր սեփական լեզվական շտեմարան, որը կարող է բոլորովին չհամընկնել ուղարկողի շտեմարանի հետ, գրեթե երբեք լիովին չեն համընկնում այդ շտեմարանները։ Եվ այնքանով ընկալի այդ տեքստը, որքանով նա ի վիճակի է ընդհանրապես ընկալել, կախված իր տարբեր հատկություններից, գիտելիքից, փորձից և այլն և այլն։ Այդ ընթացքում պետք է հաշվի առնել նաև, ես նախորդ անգամ էլ ասացի, պետք է հաշվի առնել նաև այդ հաղորդման խողովակում առաջացող աղմուկը։ Ընդ որում այդ աղմուկը կարող է լինել շատ տարբեր աստիճանի, կարող է լինել բացարձակ աղմուկ։ Երբ օրինակ ես ուղարկում եմ մի տեքստ, որը բաղկացած է իրար հետ ոչ մի կապ չունեցող բառերից, ուղղակի շարում եմ բառերը իրար հետևից և ուղարկում եմ այդ տեքստը, կամ երբ այդ տեքստը ընկալողի տեսանկյունից, ընդունողի տեսանկյունից գերհագեցած է իր համար անհասկանալի բառերով կամ անհասկանալի եզրերով, սա ուրեմն բացարձակ աղմուկն է։ Կարող է լինել ավելի ցածր աստիճանի աղմուկ, օրինակ քերականական աղմուկ։ Եթե վերցնենք հայերենը, օրինակ, երբ բայի գրավորական ձևը օգտագործվում է այնպիսի լեզվական իրավիճակներում, որոնք հարիշ չեն տվյալ լեզվական համակարգին, ասենք ձեզ սպասվում է վատ եղանակ, կարող է լինել ոճական աղմուկ, օրինակ այսպիսի նախադասության մեջ, ձենդ կտրի, քանզի խանգարում ես ինձ,
Այս երկրորդ եւ երրորդ օրինակներս բերած դրան կարող են աննշան թվալ։ Հիմա մարդիկ կարող են ասել, դե հասկանում ենք էլ ինչ անպայման է այդպես գրագետ խոսել, բայց դա այնքան էլ անվտանգ բան չի։ Եվ կարող է շատ անորոշ ապագա ունենալ, եթե ոչ վտանգավոր, որովհետև նախ եւ առաջ այն ստեղծում է որոշակի անհավասարություն ուղարկողի եւ ընդունողի միջև եւ անվստահություն այդ կապակցությամբ։ Եվ երկրորդը, որովհետև չպետք է մոռանանք, որ այնուամենայնիվ լեզուն դա մարդու մտածողության արտահայտումն է, դա այն է, թե ինչպես է մարդը ճանաչում աշխարհը, արտահայտում իր մտքերը, եւ այս սխալները, այս լեզվական խոտանը, եթե այն արդեն դուրս է եկել հանրային խոսույթ, կարող է ընկալվել որպես լեզվական նորմ։ Ես հետևում եմ դրան եւ դժբախտաբար օրինակ նկատել եմ, որ ինչու հենց այդ երկու օրինակները բերեցի, որ այդ կրավորական ձևը ձեզ սպասվում է, անընդհատ է օգտագործվում մեր մեդիադաշտում, քաղաքական դաշտում, հասարակական դաշտում եւ անկան գիտական խոսույթում, կամ այդ ոճային, ուրեմն կոնտրաստ է, քանզին, որը որտեղ ասես օգտագործում են այն դեպքում, երբ կա դրա հոմանիշային, որովհետև, քանի որ եւ այլն, այսինքն այդ ոճը չզգալը նույնպես լեզվական խոտան է։ Ճանաչողական եւ հաղորդակցական գործունեության մասին խոսելիս անհրաժեշտ է նաեւ նշել մի շատ կարեւոր բան, որը կարելի է անվանել կոդի սեղմում կամ կոդի թանձրացում։ Ինչ է դա։ Մինչև բարի հայտնվելը այն, ուրեմն, գործածվում է իր նկարագրական տեսքով, բացատրական տեսքով։ Այսինքն, օրինակ, ես այստեղ նույնիսկ բարարանից դուրս եմ գրել, մինչև Անձրևանոց բարի հայտնվելը, ինչ պիտի անեն, որ մարդիկ հասկանային, թե դա ինչ է։ Պետք է նկարագրեն, պետք է բացատրեն։ Այն հետևյալ ձևով է նկարագրվում. Փայտե, կոթին, ամրացրած, շարավիղաձև, բացվող ու փակվող ճաղերի վրա քաշած կտորով հարմարանք անձրևից եւ արևից պաշտպանվելու համար։ Ուրեմն տեսեք, թե ինչ 4 տող է, թե ինչ հսկայական նկարագրական պատկեր է ստանում մեկ բառով արտահայտվող անձրևանոցը։ Հիմա պատկերացրեք, որ այս բարբերությունը, որ ես կարդացի, դրա ամեն մի առանձին բառը նույնպես հանդես է գալիս ոչ միայն առանձին բառի տեսքով, այլ նկարագրական տեսքով։ Եվ պատկերացրեք, թե ինչքան ծավալուն կդառնար այդ տեքստը։ Իսկ հիմա պատկերացրեք, թե ինչ տեղի կունենար, եթե այդպես գրվեր, օրինակ, այսօրվա ժամանակակից վեպի ծավալունեցող տեքստը, այն կարդալու կամ լսելու կամ ընկալելու համար պարզապես տարիներ կպահանջվեին, հա։ Այնպես որ այս կոդի սեղմումը կամ կոդի թանձրացումը շատ կարևոր դեր է խաղում կոդը հասկանալու համար։ Իմիջալը շատ հետաքրքիր ձևով է դա ցույց տվել Թումանյանը իր Վարպետ Օհանում, հա, հիշում եք, էս են տունն է, որ շինել է Վարպետ Օհանը, էս են ծորենն է, որ պահած է տանը, որ շինել է, եւ այդպես շարունակ, ուրեմն, ինչքան է ծավալվում այդ տեքստը։ Այստեղ ուզում եմ ճիշտ ասած մի փոքր շեղվել, որովհետև այնինչ հետո եմ ասելու կապված է դրա հետ, որովհետև մենք վերջի վերջը խոսում ենք մշակութային կոդերի մասին, մշակութային ասելով, այսինքն արհեստական, մարդու կողմից ստեղծված կոդերի մասին, ոչ թե բնության կողմից ստեղծված, հա։ Եթե մենք ուշադիր հետևենք հայերենի բառերին, ապա շատ հաճախ կարող ենք նկատել, որ այդ բառերի ներքին իմաստը երևում է հենց բառակազմական մակարդակում։ Եվ այդպիսի բառերին է պատկանում նաև մշակույթ բառը։ Տեսեք, այդ մշակույթ բառը բաղկացած է 3 տարերից։ Մշակ, այսինքն այն սուբյեկտը, որը կատարում է գործողություն։ Մշակել, այսինքն այն գործողությունը, որը կատարում է սուբյեկտը, եւ մշակույթ, այսինքն այն արդյունքը, որը ստանում է տվյալ սուբյեկտը տվյալ գործողությունը կատարելուց։ Ինչ է անում մշակը որպես սուբյեկտ։ Մշակը մշակում է հողը, ստանում է հաց։ Մշակում է միտքը, ստանում է գիտություն։ Մշակում է խոսքը, ստանում է բանաստեղծություն։ Մշակում է հոգին,
ստանում է հոգու ձայնը, երաժշտությունը, հոգու գույնը, կերպարվեստը, հոգու ճանապարհը, հավատքը, ուրեմն մշակը, մշակում է եւ ստանում է մշակույթ։ Մեր հանդիպումների ժամանակ հենց այս իմաստով եմ օգտագործելու մշակույթ բառը, որը իրականում 350-ից ավել սահմանում ունի, բարձր որ այդ սահմանումների վրա չարժ է կանգ առնել, հա։ Եվ այսպես մշակույթը դա մարդ մշակի առարչական գործունեության արդյունքում ստեղծված եւ ստեղծվող նրա ինքնությունը, նրա անվտանգությունը ապահովող, նրա լինելն ու շարունակվելը արդարացնող եւ դրանով իսկ նրան մխիթարող տարածքն է։ Այս մշակույթ կոչվող տարածքում մեզ շրջապատող օբյեկտները, ընդ որում լինեն դրանք բնական օբյեկտներ, թե արտեֆակտային, այսինքն արհեստական օբյեկտներ, ստանում են լրացուցիչ իմաստներ եւ ստեղծելով միմյանց միջև կապեր այդ իմաստները ստեղծում են երկրորդական մակարդակ, նշանային մակարդակ, այ հենց դա էլ կոչվում է կոդավորումը։ Կոդավորման ընթացքում դարձյալ ստեղծվում են իմաստային թանձրույթներ, որոնք միանգամայն հասկանալի են տվյալ մշակույթի ներկայացուցիչների համար եւ կարող են հասկանալի չլինել այլ մշակույթների ներկայացուցիչների համար եւ տվյալ մշակույթի ներկայացուցիչների համար որևէ բացատրության կարիք չունեն, քանի որ նրանք գիտեն այդ թանձրույթի ստեղծման նախապատմությունը, քանի որ նրանք այդ կոլեկտիվ համաձայնության մասնակիցներ են։ Ամերիկացի լեզվաբան Բենջամեն Վորֆը, որը հանդիսանում է լեզվաբանական հարաբերականության, ուրեմն հիմնադիրը, այդ հիպոթեզը հայտնի է որպես Սեպիր-Վորֆի հիպոթեզ, ասել է հետևյալը. «Այն, թե ինչպես ենք մենք նկարագրում, դասակարգում աշխարհը, այս կամ այն հասկացությունների միջոցով բխում է մեր պայմանավորվածությունից, որը ուժ ունի որոշակի լեզվակիր խմբի համար եւ հաստատված է լեզվի տարբեր մոդելներում»։ Այսպիսով մենք գործ ունենք, ասում է Վորֆը, հարաբերականության նոր սկզբունքի հետ, ըստ որի նմանատիպ ֆիզիկական երևույթները թույլ են տալիս ստեղծել տիեզերքի նմանատիպ պատկերը միայն լեզվական համակարգերի նմանության կամ առնվազն համադրելիության պարագայում։ Հիմա հարց կարող է առաջանալ, թե ինչպես է ձեռք բերվում այդ պայմանավորվածությունը։ Բանն այն է, որ կոդը ստեղծվում է արդեն տեսածի, արդեն լսածի, արդեն ապրածի արդյունքում։ Այսինքն կոդը ստեղծվում է արդենի արդյունքում։ Իսկ դա իր հերթին կապված է շատ տարբեր գործոններից։ Ասենք տվյալ մշակութային խումբը, էթնիկ խումբը օրինակ, ինչ կլիմայական պայմաններում է առաջացել եւ գոյատևել եւ ապրել, հա, ինչ աշխարհագրական պայմաններում, ինչպիսեն են եղել նրա կենցաղային պայմանները, եղել են արդյոք նրանք ուրեմն հողագործներ թե ոչ, որովհետև կախված այդ փորձից, աստիճանաբար ձեռք բերվող փորձից, օբյեկտիվ աշխարհի տարբեր հատվածներ են ակտուալացվել նրանց փորձում, նրանց կյանքում եւ որպես արդյունք նաեւ նրանց լեզվում։ Կոդը շատ հետաքրքիր հատկություն ունի, այն կարող է արտահայտվել մեկ բառով, սակայն չի կարող բացատրվել մեկ բառով, որովհետև ինչպես արդեն ցույց տվեցի անձրևանոցի վրա, մեկ բառ առնալու համար նա երկար ճանապարհ է անցնում, եթե այսպես պատկերավոր ասես, կարելի է ասել, որ տեքստը երում է, երում է, երում է տարիների, դարերի ընթացքում եւ այդ ջուրը գոլոշիանում է եւ մնում է այն թանձր մասը, որի մեջ ուրեմն կենտրոնանում է ամբողջ այդ իմաստային ճանապարհը եւ ամբողջ վերաբերմունքը եւ ընկալումը այդ երևույթի տվյալ մշակութային խմբի կողմից։ Մի օրինակ բերեմ, ուրեմն պատկերացրեք, որ նստած են հայեր եւ արտասահմանցիներ եւ հայերից մեկը ցանկանալով ցույց տալ, որ իր ընկերը դեռ ոչ մի գործ չսկսած, արդեն հրաժարվում է այդ գործը անելուց, որտեղ համոզված է, որ ոչինչ չի ստացվում, ասում է նրան, օրինակ,
Զզվում եմ քո կիկոսությունից։ Հիմա, եթե հանկարծ այդ արտասահմանցիները ցանկություն հայտնել, որտեղ նրանք չեն հասկանա, ցանկություն հայտնեն պարզելու, թե այդ ինչ է նշանակում, այդ ինչ կիկոսություն է, պատկերացրեք, թե ինչքան երկար ժամանակ կպահանջվի, որ ուրեմն հայերը բացատրեն արտասահմանցիներին, թե դա ինչ է նշանակում։ Միմիջալուս նույնը տեղի ունենում, երբ ուզում ես ինչ-որ շատ լոկալ անեկդոտ պատմես։ Ասենք անեկդոտի մեջ հումորը շատ յուրահատուկ է, չէ՞, ինքը էթնիկ հատկություններ ունի եւ դու պետք է մեծ նախաբանից սկսես, որպեսզի այդ անեկդոտը պարզ լինի նաեւ ուրիշների համար։ Արդեն ասացի, որ կոդերը կարող են ստանալ վերբալ տեքստ, բայց կարող են եւ չստանալ վերբալ տեքստ, եւ այդպիսի կոդերի շատ վառ ապացույցը, օրինակ ծեսը։ Ընդ որում ծեսը կարող է 3 բաղադրիչներն էլ ունենալ։ Ծեսը կարող է ունենալ վերբալ տեքստ, ծեսը կարող է ունենալ գործողութային բաղադրիչ, այսինքն այն ինչ արվում է ծեսի ընթացքում, եւ կարող է ունենալ առարկայական բաղադրիչ։ Հիմա օրինակ եթե մեր ծեսերից խոսենք, ասենք հարսանիքից հետո հարսն ու փեսան գալիս են տուն եւ փեսայի մայրը դիմավորում է նրանց շեմին եւ ուսերին գցում է լավաշ եւ ուրեմն գտալով մեղր է կերակրում։ Հիմա հայերին պետք չի վերբալացնել այս տեքստը, որովհետեւ նրանք շատ լավ հասկանում են դա ինչ է նշանակում, բայց մայրը կարող է նաեւ վերբալացնել, կարող է ասել, ասենք կյանքդ մեղրի պես քաղցր լինի եւ այլն, բայց պարտադիր չի, որ վերբալացնեն։ Իսկ կան ծեսեր, որոնք ընդհանրապես չեն վերբալացվում, բայց հայտնի են տվյալ հանրությանը, մշակութային հանրությանը։ Դե ասենք շատ մի կներեք, ոչ թե ծեսեր, այլ կոդեր, մշակութային կոդեր։ Շատ այդպեսի տարածված բան, որ մեզանում մեքենան հանդես է գալիս ոչ թե որպես փոխադրամիջոց, այլ որպես բարեկեցության խորհրդանիշ, հա, եւ դրանից արդեն բխում են բազմաթիվ անեկդոտներ, հայտնի անեկդոտները Մերսեդեսի եւ Զապարոժեցի բախման մասին, եւ մարդիկ, ովքեր այդ մշակութային համատեքստում են, նրանք հենց առաջին նախադասությունից արդեն տեսնում են հումորը, արդեն զգում են հումորը եւ մոտավորապես պատկերացնում են, թե ինչ սյուժե է ունենալու տվյալ անեկդոտը։ Սրանից մի քանի տարի առաջ մի հոտված էր, չեմ հիշում, թե ինչ որ գիրք էր, կարդացի, որ ուրեմն մի պատմություն, որը պատմել էր Կանադայում ապրող բիզնեսմեն, օտարերկրյա բիզնեսմեն, որը շփվում էր այդ գործարարների շրջանակներում եւ որը հայտնաբերել էր, որ շատ մեծ դեր է խաղում այդ շրջանակներում, թե իրենց գործընկերը ինչ փողկապ է կրում։ Այսինքն այդ փողկապը ինչ գույնի է, ինչ ձև ունի եւ անգամ ինչպես է այն կապված։ Հետաքրքիր է, որ դա խոսում էր ոչ միայն, ասենք, այն մասին, թե դա եթե թանկ է, ուրեմն հարուստ մարդ է եւ այլն, այլ նաեւ նրա աշխատավոճի մասին, նրա ապրելակերպի մասին։ Եվ այսպես կարելի ասել, որ մշակութային կոդը կոլեկտիվ անգիտակցականի տիրույթից է։ Մենք երբ իրար հետ շփվում ենք, մենք չենք գիտակցում, որ կոդերով ենք խոսում։ Երբ են գիտակցում, երբ սայթակում ենք, որովհետև մտնում ենք միջմշակութային հաղորդակցության մեջ եւ խնդիր է առաջանում, որովհետև մեր ուրեմն հասցեատերը այնքան էլ չի հասկանում, թե մենք ինչի մասին ենք խոսում։ Ես բերեցի միայն մի օրինակ, այդ կիկոսի հետ կապված, բայց այսպիսի օրինակները բազմաթիվ են, ըստ որում մենք ապրում ենք կոդերով, մենք խոսում ենք կոդերով, մենք ճանաչում ենք կյանքը այդ կոդերի միջոցով, մենք մտորում ենք այդ կոդերի միջոցով եւ այլն։ Ըստ էության, մշակութային կոդը ամեն մշակույթի կարելի է պատկերացնել որպես մի ցանց, որը տվյալ մշակույթը գցում է աշխարի վրա, եւ այդ ցանցի հանգույցների շնորհիվ նա ճանաչում է աշխարը, իմաստավորում է աշխարը, դրսևորում է իր վերաբերմունքը աշխարի նկատմամբ։ Այստեղ կարող է մի տրամաբանական հարց առաջանալ. լավ, բայց եթե մարդը, Homo sapiens կոչեցյալը, ունի այնուամենայնիվ ընդհանրություններ, չի նշանակում դա արդյոք, որ ընդհանրություններ կարող է ունենալ նաև նրա փորձը, նաև նրա աշխարհընկալումը եւ որպես արդյունք նաև այն մշակութային կոդերը, որ նա ստեղծում է։ Այո, կարող է ունենալ եւ ոչ, չի ունենում, բայց այդ մասին մենք խոսենք հաջորդ անգամ։